տեղեկատվական պատերազմ են նաև, կարող է նաև այս որոշ դրսևորումները մի քիչ ուռճացված ձևով ներկայացվեն։ Ամենայն դեպս չմոռանանք Համասի այն հայտարարությունը ավելի վաղ ժամանակին արված, որ Համասը իշխանության պահպանելու խնդիր չունի, պարզապես Գազայում պաղեստինցի ժողովրդի մնալը առաջնային խնդիր է իրենց համար եւ պարզ է, որ նաև հրադադարից հետո կսկսվեն բանակցություններ, ուրեմն գերիների հանձնումից, փոխանակումից հետո հրադադարի ամբողջական հարգումի անմիջապես հետևելու են բանակցություններ եւ շատ էր խոսվում արդեն Ռամալլա եւ Գազա միաձև կարգավիճակի, միատարր իշխանության եւ այդ դեպքում պարզ է Համասի չեզոքացման, որտեղ եւ Թել Ավիվը եւ միջազգային ընտանիքը, հատկապես Միացյալ Նահանգները այդ խնդիրը դրել են իրենց առաջ եւ երկու պետություն բանաձևը միջազգային օրակարգի վերածելու, առարկայականացնելու այդ գործընթացը կարծում եմ պայմանավորվում է Համասի չեզոքացումով։